Երգչուհի Սիրուշոն, ով այս շրջանում ընտանիքի հետ միասին գտնվում է արտերկրում, հրապարակել է հանգստից լուսանկարների շարք, որոնցից գրել է հետևյալը. Վերջին տարիներին ավելի եմ հասկացել, որ պետք է հասցնել ապրել, այն էլ մեր իրականության մեջ, երբ չգիտես վաղը ինչ նոր ցավ կամ հիասթափություն է սպասվում։ Ինձ սովորեցնում եմ հնարավորինս վայելել պահերը ընկերներիս, հարազատներիս, հնարավորինս շատ ծիծաղել, շատ լցնել իմ ու շրջապատիս կյանքը դրականով, շնորհակալ լինել կյանքի բոլոր պահերի համար։ Մենք շատ բաների միջով ենք անցել, և ես գիտեմ դեռ ավելին է սպասվում, բայց այս տեսարանը պահելու մարդիկ հրաշալի են, և ես շնորհակալ եմ դրա համար։ Նշենք, որ Սիրուշոն մեկնել էր Միացյալ Նահանգներ դստերը լույս աշխարհ բերելու նպատակով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։